Thank you very much, dear speaker. Շնորհակալություն հարգարժան խոսնակ, մեծ պատիվ է մեծ համար այսօր այստեղ լինել եւ մեր պաշտոնական այցը Հայաստան ոչ միայն կարևորում է մեր պատումը, շարունակական ընթացիկ պատումը մեր հարաբերությունների միջև, բայց նաև վկայությունը այն մասին, որ մեր երկրների միջև կապերը մենք ցանկանում ենք զարգացնել, թույլ տվեք ինձ պարզապես ասել, որ սա երկրորդ այցելությունն է իմ Հայաստանում վերջին 1 տարվա ընթացքում, որ մի աննախադեպան է, առաջին անգամ ես այստեղ որպես պատվիրակության Լյուքսեմբուրգի խորհրդարանի պատվիրակության անդամ եմ, բայց այն պահին, երբ ես դարձա խոսնակ եւ նախագահը, ես ասացի, որ պետք է որպես խորհրդարանի նախագահ վերադառնամ, որովհետեւ այն ամենը, ինչ տեղի է ունեցել այս տարածաշրջանում վերջին ամսվա ընթացքում, վերջին տարվա ընթացքում, ինձ դրտեց դրան եւ սա ցույց է տալիս Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի հարաբերությունների զարգացման կարևորության մասին, հատկապես խորհրդարանական փոխանակումների առումով։ Դուք գիտեք, որ մենք ունենք շատ ակտիվ խորհրդարանական բարեկամական խմբեր, որոնք աշխատում են մեր երկու խորհրդարաններում, այցելություններ են կատարում մի երկրից մի կողմից դեպի մյուսը, նաև կառավարության մակարդակում մենք ունենք շատ հրաշալի կատարյալ քաղաքական երկխոսություն Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ եւ Լյուքսեմբուրգում մենք մեկ ամիս առաջ ողջ ունեցինք ձեր արտաքին գործերի նախարարին, դուք այսօր եւ վաղը մենք պատրաստվում ենք այցելել նախագահին, վարչապետին Հայաստանի այսօրվա եւ վաղվա ընթացքում, եթե նայեք մեր ծրագրին եւ նաեւ բացահայտելու նաեւ նոր հնարավորությունները, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այս հրաշալի ծրագրի համար մեր այցելության եւ նաեւ մեր պատվիրակության համապարփակ ծրագրի մեջ ներգրաված, որ ԵՄ-ի առաքելությունը Հայաստանում սա ցույց է տալիս մեր հանձնարարությունը տարածաշրջանային անվտանգության եւ խաղաղության համար, եւ շնորհակալ ենք Հայաստանի ջանքերին այս քրիտիկական հարցերում, մենք նաեւ կարծում ենք, որ մեր այս ամրապնդի հարաբերությունները մեր երկրների միջև եւ կբերի անգամ ավելի սերտ համագործակցություն մեր երկրների միջև ապագայում։ Ես ցանկանում եմ ասել, որ Հայաստանը մեր ամբողջական աջակցությունն ունի իր ժողովրդավարության ճանապարհին, իր ժողովրդավարության անցման ճանապարհին, եւ մենք նաեւ ողջունում ենք Հռոմի ստատուտի վավերացումը 2024 թվականի փետրվար 1-ին Լյուքսեմբուրգի խորհրդարանում։ Մենք հաճախ ենք խոսում Հայաստանի իրավիճակի մասին, բայց կա մեկ առանձնահատկություն, այն առումով, թե ինչ ենք մենք խոսում Հայաստանի մասին, բոլոր միջնորդությունները եւ բոլոր բանաձևերը, որոնք մենք ընդունել ենք Լյուքսեմբուրգի խորհրդարանում, դրանք բոլորը միացայն են ընդունվել, սա նշանակում է, որ մեր ցախ եւ աչակողմյան ու ցախակողմյան կողմերը, բոլոր խմբակցությունները, կուսակցությունները միացայն են այն ամենի հետ կապված, ինչ տեղի ունենում Հայաստանում, եւ մեր դիրքորոշումը այսքան հստակ է, որքան կա 2015 թվականին, երբ մենք քվեարկեցինք այն բանաձևի համար, որը ճանաչում էր 1915 թվականի Հայաստանի ցեղասպանությունը, սա շատ հստակ ցույց տվեց, որ մենք շատ հստակ ենք այս հարցում նույնպես, եւ 2020 թվականին, երբ մենք միջնորդությունների համար քվեարկեցինք, եւ նաեւ նույն իրավիճակներ, երբ մենք մեկ ամիս առաջ քվեարկեցինք եւ մենք ընդունեցինք բանաձև, որտեղ մենք ցույց ենք տալիս մեր հարգանքը միջազգային օրենքի, եւ 2023 թվականի նոյեմբեր 17-ի արդարության միջազգային դատարանի որոշման հետ կապված, եւ մենք համոզված ենք, որ այս որոշումը պետք է ամբողջապես իրականացվի իր յուրաքանչյուր մանրամասնով, որը շատ կարևոր է մեզ համար։ Մենք ուզում ենք ասել, որ մենք կշարունակենք մեր ներգրավվածությունը ԵՄ քաղաքացիական առաքելության համար, որտեղ սա մեզ համար կարևոր է, եւ եթե անհրաժեշտություն կլինի, մենք նաեւ ուժեղացնենք այն եւ կճադակովենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտի հարցում, եւ մենք նոր ԵՄ համագործակցություն
հաջողության ծրագրի համար ենք աշխատում Լուքսեմբուրգը, Բրյուսելում փորձում է դա առաջ տանել, որքան հնարավոր է դա, եւ մենք պահանջում ենք շատ հստակ, որ այն խաղաղության հրճակում ենք, որ ծեր խաղաղության համար ուղղված գործողությունները եվրազմագերիների եւ անհետ կորացների ազատ արձակումը նախապայմաններ են խաղաղության բանակցությունների համար, եւ սա շատ հստակ է մեզ համար։ Մենք շատ հստակ այն դիրքում ենք գտնվում, որ ամբողջ խորհրդարանը ունի հստակ դիրքորոշում այս ամենի հետ կապված, եւ մենք շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ ենք։